Գիտեք ինչ հաճելի երևույթ է, երբ կարողանում եմ ամեն տարվա վերջում տարին ամփոփելով լավագույն բարեմաղթանքները սուղել դեպի Ֆրանսիա մեր հայրենակիցներին։ Իտեպ, այս հնարավորությունը ինձ տալիս է միմյան Ronny Video Production-ը։ Եվ այսպես, Դինա Ակոբյանն և իհարկե Ronny Video Production-ը սրտան շնորհավորում եմ նոր տարվա կապակցությամբ։ Ուզում ենք լինի առողջ և սիրո տարի, ամենակարևորը բարեկեցիկ կյանք։ Եվ իդեպ, գնահատեք ձեր կյանքի յուրաքանչյուր վայրկյանը նաև ֆիքսելով։ Իսկ այդ գործում ձեզ կարող են օգնել Ronny Video Production-ի լավագույն մասնագետները։ Նրանք իրենց օրիգինալ տարբերակով կարող են հիշարժան դարձնել ձեր յուրաքանչյուր ակնթարթը։ Այնպես որ լավագույն բարեմաղթանքներով Դինա Ակոբյանն և իհարկե Ronny Video Production-ը դեպի Ֆրանսիա։